Տիկին Անդրեասյան, մենք վարչապետի աշխատակազմի հետ քննարկման ժամանակ մեր գործընկերները հարցրեցին Snoop Dogg-ի համերգի մասին եւ նա տեղեկացրեց, որ այդ ծրագիրը կգմս տիրույթումը, խնդրեմ տեղեկացրեք այդ մասով մենք ինչ նորություն ունենք, որտեվ լեգիտիմ հարց կա, արդյոք այդ փողերը ի վերջո տրամադրված ծառայելու են իրանց նպատակին, թե այլ ճակատագիր են ունենալու։ Շնորհակալություն։ Դա հայտնի պատճառներով հետաձգվեց, անցյալ տարվա սեպտեմբերի 22-ին պիտի կայանար, եւ այս տարվա ընթացքում մենք սպասում ենք կազմակերպությունից առաջարկի, պետք է 3 տարբերակ առաջարկի ժամկետների, որից պիտի ընտրենք ամենանպատակահարմարը, այդ համերգը կազմակերպելու, բնականաբար արդեն այն պայմանավորվածությունների շրջանակում, որ եղել է, ոչ մի այլ լրացուցիչ բան չի պլանավորվում։ Կարևոր է, որտեղ այդ շահարկումները չափազանց շատ են, ֆիքսենք, որ այնուամենայնիվ համերգը կայանալու է, պարզապես քննարկվում է ամսաթիվը, եւ ցանկացողներն էլ, երբ որ պարզ կլինի երբա, կարողանան մասնակցել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան։ Մենք սպասում ենք ամսաթվերին, այո, նախնական ունենք տպավորություն, որ կարծես դա հնարավոր է օգոստոսին լինի, եւ սպասում ենք գրավոր առաջարկի, որպեսզի նաեւ կարողանանք հայտարարել, բայց կարծում եմ, որ իրենք էլ ոչ պակաս շահագրգիռ են, որտեղ տոմսերի հետ կապված իրենց խնդիրները ունենք արգավորելու։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։